Ծիրիթ Սարգսյան 5-րդ ալիք, պարոն Հարությունյան վերջերս ինչ 5-րդ ալիք։ Պարոն Հարությունյան, վերջերս դատարանի որոշմամբ չեղարկվեցին ձեր որոշումները Երևանի TV2 տարածաշրջանային քոլեջի եւ Գյումրու արհեստագործական ուսումնարանի տնօրեններին աշխատանքից ազատելու վերաբերյալ, որի հետևանքով պետությունը միլիոնների հասնող փոխհատուցում պետք է տրամադրի այդ մարդկանց հարկադիր պարապորտի համար, ինչով է պայմանավորված դատարանի այսպիսի որոշումը, արդյոք դա ձեր կողմից եղել է հապճեպ կայացված որոշում ուսումնական հաստատություններ ապա քաղաքականացնելու տրամաբանության մեջ։ Շնորհակալություն։ Անկեղծ ասած, այս պահին այդ երկու գործերը չեմ մտաբերի, ենթադրում եմ, որ շարունակական գործընթաց կա բողոքարկման, ձեր գրավոր հարցման դեպքում անպայման կաշխատեմ պատասխանել։ Նման որոշումները ձեր մատնանշած ուսումնական հաստատությունների կայացում են մասնավորապես, ուրեմն աուդիտի եւ ուսումնասիրության արդյունքում հայտնաբերված խնդիրների արդյունքում, կոնկրետ այդ երկուսի դեպքում ես պայն չեմ մտաբերի, որովհետև նման որոշումներ շատ են եղել։ Եթե ցանկություն կա, անպայման ձեզ գրավոր կպատասխանենք այդ հարցին։ Համեցեք, քանի որ ձեր առաջին հարցին կիսատ պատասխան եմ, եւ 5-րդ ալիքը շատ եմ սիրում։ Եվ նաև դուք նշեցիք, որ չափորոշիչների հետ կապված այն տեղեկությունները, որ ակադեմիական շրջանակներում դրանք չեն քննարկվել, սուտ են, բայց այնուամենայնիվ Հայոց պատմության չափորոշիչների հարցով առնվազն երկու համալսարան, Երևանի պետական համալսարանի եւ մանկավարժական համալսարանի պատմության ֆակուլտետները հայտարարել են, որ իրենք միայն այս չափորոշիչները հանրային քննարկման դնելուց հետո են տեղեկացել եւ դրանք անգամ ապազգային անվանեցին։ Եթե նրանց այս դեպքում ում հետ են քննարկվել կոնկրետ հայոց պատմության նոր չափորոշիչները, եւ եթե ինչպես դուք ընդդում եք, որ այնուամենայնիվ ակադեմիական շրջանակների հետ քննարկվել են, ուրեմն ինչու այդքան աղմուկ բարձրացավ հենց նույն շրջանակների կողմից, եւ ինչու այդ չափորոշիչները անվանեցին ապազգային։ Հարգելի գործընկեր, երբ որ մենք առարկայական չափորոշիչներ դրել ենք շրջանառության մեջ, մենք ասել ենք, որ դա աշխատանքային տարբերակն է, աշխատանքային տարբերակ, ես խնդրում եմ եզրույթները հստակ ֆիքսենք, այսինքն եթե դա աշխատանքային տարբերակն է, նույնիսկ նախագիծ չէ, դա նշանակում է, որ ցանկացած ոք կարող է, եթե ուզում է պրոցեսի մեջ ներգրավել և արդյունք տալ, և դրական առումով փոփոխությունների հասնել, ապա պետք է վերցնի թուղթ ու գրիչը կամ թուղթ ու մատիտը, և այստեղ ասի, սա լավ է, սա վատ է, սա լավ է, սա վատ է։ Եթե ոմանք չափորոշիչների մշակումը կամ չափորոշիչները որակել են ապազգային, չնայած դրա տակ հիմք չկա, ապա եթե ազգային է պատմության կեղծումը դասագրքերի միջոցով անցած 30 տարիներին, ապա այո, թող մեզ անվանեն ապազգային, իրանց պատմություն կեղծելը ազգային։ Բայց իմ կարծիքով մենք իրավիճակ ունենք, որ հակառակն է, իսկ ակադեմիական շրջանակների, որոշ շրջանակների նման արձագանքի մասին ես արդեն առիթ ունեցել եմ ասելու։ Պարզապես նրանք զրկվում են և զրկվել են կրթության բյուջեի կերակրատաշտից մոտ լինելուց, որին մոտ են եղել տասնամյակներ շարունակ, ստացել են հոնորարներ, այդ թվում նաև նախորդ ռեժիմի համար պատմության դասագրքերը կեղծելով կամ նրանց ականջին հաճո նյութեր գրելով, մենք պարզապես իրենց և մեզ զրկել ենք այդ հաճույքից, և նրանք այլևս գոնե իմ նախարարության օրոք այլևս հասանելիություն չեն ունենալու Հայաստանի Հանրապետության կրթական բյուջեին և ընտեղից սնվելու, հասանելիություն չեն ունենալու։ Եվ շատ հստակ է չափորոշիչների մշակման ժամանակ եղել,
որ առավել մեծ ընդգրկվածություն էստեղ պետք է ունենան ուսուցիչները եւ տարբեր շատ զանազան մասնագետներ, որոնք փորձում են ոլորտում, այլ ոչ թե նրանք, ովքեր ուրեմն գրում են կամ գրել են նախորդ դասագրքեր, թեպետ իմ ունեցած տեղեկություններով ես այդպես շատ չեմ հետևել, նրանք նույն այդ մրցույթներին, որոնք եղել են բաց, չեն մասնակցել կամ նրանցից քչերն են մասնակցել։ Շնորհակալություն։